Կարճ, լկտին եւ անինքնասերները։ 8 տարի է արդեն, իսկապես արդեն զզվելի է լսել. Ռոբին, կզսնեմ, շատ կներեք իհարկե արտահայտությանս համար, ես կրկնում եմ, տականքի, տկարի, Ալիևի առաջ իր բառերով ասած կզածի խոսքերն եմ մեջբերում, ոչ բարով վարչապետի։ 8 տարի է խոսում է՝ Ռոբերտին կզացնեմ, Դոդիկ Ագոյին կզացնեմ, Սերժիկին կզացնեմ, ում տեսնում է, բարև ես տալի, ասում է՝ ես դու Ռոբիկ ես, կզացնեմ, դու Դոդ ես, կզացնեմ, դու Տաշիր ես, կզացնեմ։ Կներեք արտահայտությանս համար, ես նման լեքսիկոնով չեմ խոսում։ Բայց ուզում եմ անդրադառնամ այդ Դոդերին, Տաշիրներին, Ռոբիկներին, Սերժիկներին։ Տղերք, դուք էս լկտի հետ էս ինչ եք պայմանավորվել, որ 8 տարի է կզած եք ու մի օր մեջքներդ չուղեցիք ու չասեցիք. «Արա, դու ո՞վ ես»։ Էս ինչ ձևի եք դուք հարմարվել այդ կզած վիճակին։ Բա դուք տղա եք, արա։ Հա՞։ Ուրեմն հայրենիքի վաճառքը արժե այդքան, որ դուք Նիկոլի համար դառնաք կզած ինչ-որ ապրանք։ Ամոթ չի։ Հա՞։ Մեր երկիրն էս ինչ եք սարքել ձեր այդ կզածներով ու դուք պատկերացնում եք Ալիևի առաջ կզածին ենթարկվում եք, արա, դուք կզել եք մի մարդու առաջ, ով որ կզած է Ալիևի առաջ։ Հազար ներողություն, սիրելի հանրություն, սա իմ բառերը չեն, բայց այս աղբակույտից թրքաբոլշևիկյան Լևոն, Ռոբերտ, Սերժիկ, Նիկոլ, Տաշիր, Դոդ, ֆլան, ֆստան, ձեռք քաշեք։ Ոչ խորհրդարանն է խորհրդարան, ոչ կառավարությունն է կառավարություն։ Սրանք հայերեն չեն խոսում անգամ։ Սրանք ոչ միայն մեր ինքնությունը, մեր հավատը, մեր լեզուն են աղավաղել։ Այս կզածներն ու անինքնասերները, լկտիներն ու անինքնասերները։ Խոհեմ եղեք։ Ազգայինի պոչը բռնեք ու բաց չթողեք։ Համար 8-ին, միայն ու միայն ազգային ժողովրդավարական բևեռին, ով իր խոսքի մեջ նման բառեր չի օգտագործում։ Զգոն եղեք։